Բարի երկու հարգելի ռուստադի տող եթերում պրեսինգն է այսօրվա Իմհյուր ազգային ժողովի նախագին փողնախագահ Հայաստանի հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանն է իհարկե նա պարոն Շարմազանը քրքին հարավերս ընդունելու համար օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը ֆրանսիական նրատվամիջոցին տված հարցազրույցում մի շարք կաղմկալույց հայտարարություններ արեց նա նախ ասաց որ Հայաստանի օրակակում չկա ռուսաստանի դաշնության ռազմականը պահպանելու Հարցը Հայաստանի ծառայցրել ՀԱՊԿ-ի անդամությունը, որտեղ գերիշխող է Մոսկվան, Հայաստանը հարցեր ունի իր տարածքում Ռուսաստանի ապօրինի ձերբակալման առնչությամբ եւ այլն եւ այլն։ Ինչու է, ինչ է հիմա այդ հայտարարությունները արվում եւ ինչ հետեւանքներ կարող է ունենալ, սկսենք նրանից եւ ի՞նչ է հետաքրիր ռուս քաղաքագետ Մոդես Կոլերովներ անդրադարձել Փաշինյանի այս հայտարարություններին եւ ինչ էր ասել լրագրողային հարցին։ Ա, թե արդյոք Պուտինը Քայլեր գձեռնարկի եւ կը պատժի Փաշինյանին թե ոչ ասել էր Պուտինը հիմա ավելի կարեւոր գործերով է զբաղված քան Փաշինյանին պատժելը իսկ Փաշինյանն արդեն վաղուց է պատժում իրեն ու իր Հայաստանին Հայաստանը դե ֆակտո դաթար է դինել ՀԱՊԿ-ի 안տամ եւ այս պիսով մնաց առանց գլխավորի առանց արտոնյալ գներով Զենքի մնացած ամենից ժամանակի հարցը ռուսական զորքերի դուրսբերումը Հայաստանից Հայաստանի անջատումը միասնական հոփից հոփը պաշտպանական համակարգից հակաօթային եւ այլն եւ այլն ինչու է հիմա այդ հայտարարություններն անում ու ճնշում ավiskupեշ ճնշում են գործադրում թե նախաձեռնությունն է իր նախ բարeux ձե՛շ տնակալեմ հրավերի համար շատ կարևոր շրջապղում ենք ապրում եւ շատ վտանգավոր եւ ոչ բոլոր քաղաքական դերակատարներն են սագիտակսեն որ հայաստանի հարապետությունը այս պահին գտնվում է իր պատմության ծերեւս ամենավճառական փուլում հիմա մեր մարտահարավերները եւ սպառնալիքները շատ ավելի մեծ են քան 44 հրաապատիրազմից առաջ եւ հետո։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի դիքունքը ցածել է, Հայաստան ներսից է ծացել եւ բայցեցնում եւ փաստացի Հայաստանը հայաստանի տանիքը, հայաստանի պատերը ամեն ինչ ծացել է դուրք ադրբեջանական նոր արշավանքի համար։ Ինչ վերաբերում է դա իր նախազերնությունն է, թե իր հոবানավորների նախազերնությունն է։ Ես մշտապես ասում եմ, որ Նիկոլ Փաշյանը ելրվել է իշխանության աշխարհ քաղաքական մեծ դավադրության արդյունքում, եւ այդ դավադրության հայրերը դրանից մեկը Ջոն Բոլթոնն է։ Նիկոլ Փաշյանին խորդ են տվել հնարավորինս շուտ ավարտել հայ ժողովրդի ստերեոտիպներով ապրելու Շրջապույլը, ասենքն պատմական սերեոթիպներից, գաղապարներից դուրս է գալը։ Այս դեպքում կարծատիպերը գլխավորն էից մեկը նաև հայ-ռուսական հարաբերություններն են։ Եվ ակնհայտ է, որ արևմուտք այստեղ ունի հստակ նպատակ, այդ նպատակը ոչ թե Հայաստանի պետության ուժեղացումն է, զարգացումն է, պահպանումն է առհասարակ, իրավտա հետաքրքրի, չէ՞ այլ այս տարածաշրջանից հարավային Կովկասից եւ մասնավորապես Հայաստանից ռուսական ռազմաբազան եւ ռուսական դուրսբերումը եւ Ռուսաստանի հնարավոր ազդեցության չեզոքացումը ավելին ես կասեմ որ արևմտքի անգլոսաքսոնական հստակ դերակատարմամբ եւ նաեւ Թուրքիայի ոչ պակաս դերակատարմամբ շատ լավ գիտենք Բրիտանիա թուրքական կապերը դեր հարյուրամյակներ շառունակ Նիկոլ Փաշինյանը իրականացնում է Հայաստանը ուկրեንያ դարձնելու օպերացիան, այսինքն երկրորդ Ուկրաինա կամ երկրորդ Հակառուսաստան։ Ես անվանում եմ ուկրեንያ եւ Նիկոլ Փաշինյանի միգուցե արևմուտքից կամ այդ համապատասխան թուրք-արևմտեան շրջանակներից դրան պատվերը իջեցվել Հայաստանը դարձնել ուկրեንያ, Հայաստան դարձան երկրորդ ֆրոնտ Հակառուսաստան դարձնելու համար։ Ի պատասխան դրա նա կստանա ենք անվտանգության երաշխիքներ եւ իր կյանքը կվայելի արեմեթյան մայրաքաղաքներից մեկում։ Սա հստակ է, մի ակնհայտ է, որ սա հստակ իջեսված պատվեր է աշխարհակաղակական պատվեր է եւ սա նպատակն է Հայաստանը սարքել նոր հակա ռուսաստան կամ ուկրաինան ու ուկրմենիա։ Ինչ վերաբերում է սրան գնահատականներին, գիտեք, են ինչ որ ինքանում է աշխարհակաղակական թիվ 1 չը գրված օրենքը մի վնասիրնա։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը անում է ամեն ինչ հակառակ մեր ազգային ու պետական շահերին։ Ամեն ինչ, ամեն ինչ, այսինքն արդեն վասն պետք է կամ խելագար լինել, կամ թգետ լինել, կամ պետությունը չսիրել, որբեսի այս բարթագույն իրավիճակում դու Հայաստանը դարձնես պալիգոն։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշտյանի ռեժիմը Եվ իրեն եւ շատերը մեջ ժամանակ ասում էին, բա գրիզլով նեկավ ասեց Հայաստանը ֆորփոստ է։ Այն մեկն ասեց, բա, հիմաս, բա Մակրոն նասես, է, հիմա Մակրոնն ասեց պլաստդարմ է, ժողովուրդ ջան, մենք ֆորփոստին էլ հիմա Երևանից կտանք, պլաստդարմն էլ Մակրոնն ասած։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության տարածքը սարկումա պալիգոն, արևմուտքի, Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի միջև։ Պալիգոնը հասկանում եք, դա ինչա։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունում խաչվում են եւ բախվում են տերյություն, ռեգիոնալ եւ գլոբալ տերյությունների շահերը մարտադաշտ ինքը գրել է Հայաստան։ Այսինքն արևմուտքի ռուսաստանի հաշիվ բաժնելու մի հատ պալիգոն Ուկրաինան, հա։ Մենք տեսանք այդ Ուկրաինան, որը եվրոպայամնա մեծ երկիներ, ինչ վիճակում է, ինչ զոհեր են տալի, 100 հազարավորներ, եթե ոչ միլիոն, ինչ տարածքային կորուսե ու վերջը ճի՞ էրեւում էt աղետի։ Անտեղ էն բաժո։ Մի հատ էլ বেরում ասել հարավային Կովկասի կենտրոնում Երևանում, Հայաստանում ա ուզում։ Արևմուտքի եւ Ռուսաստանին բախման նոր օջախ բացել։ Պլյուս էլ ասել, մենք միառ Ռուսաստանի մասին ենք խոսում, բայց մենք չգիտես ինչու մոռանում ենք երբան դերակատարումը։ Իրանի նախագահը մեկ անգամ չէ, որ հրաπαրական հայտարարելա, որ ոչ ռեգիոնալ ուժերի մուտքը տածաշրջան անցանկալիա Իրանի համար։ Այսինքն էստեղ մենակ Ռուսաստանի շահերը չեն ստեղ Իրանի շահեր կա, ասենք է աշխարհը ռեգիոնալ է դառնում։ Նույն թուրքիայի շահերը։ Այո, ռե ռեգիոնալ է դառնում։ Մեր տարածքում կա երեք ռեգիոնալ ուժ՝ Թուրքիան, որը նաև և Թուրքիա, և ՆԱՏՕ-ի անդամ է, հավաքական արևմուտքի մասն է, և Իրանը, և Ռուսաստանը։ Այս մեկը Թուրքիան, քո տշնամին է, որը քո ուղիղ սпарնալիկն է, որովհետև հովանավորն է Ադրբեջանի, ով որ մռացել է ասել, որ Թուրքիան միակ պետությունն է դա ազատաշրջանին, որը Ամեն կերպ քաջալերում է Ալիևի հակահայկական ֆաշիստական քաղաքականությունը։ Թուրքիան է ստորագրել Շուշիի դեկլարացիան Ալիևի հետ։ Թուրքիան է պաշտպանում Ալիևին, թուրքական բայրակթարներն են մեր տղաներին հազարներով սպանել։ Եվ Իրանը եւ Ռուսաստանը, որոնք բնական դաշնակիցներ կարող էին լինել մեզ համար, եթե մենք ունենայինք խելամիտ իշխանություն։ Ինչ է անում սա։ Հակառակ Իրանի Հայաստանը ելումի իրամիության դիտորդների Հակառակ Իրանի գնումա դիմումա որ արևմտյան մայրաքաղաքների որ Իրան ուղիղ ասում ասա թե գործ ունեն այո ախպեր իմ սահմանի առաջ իմ տաշտամիները գործ ունեն գործողություն են անելու նույնը արևմտու Ռուսաստանը պատերազմի մեջ են Ուկրաինայում քիչ է Նիկոլ Փաշյանը չի կատարում իր դաշնակցային պարտավորությունը լավ ջանդամ չի կատարում Մատյանի Մատյան Մատյու Մատանը առակն դեր։ Ես իրանից չեմ էլ պահանջել, որ ինքը Ուկրաինայի հարցում գնա դրոշակը բռնի ասիս պակեցը Պուտինը կամ Պետսը։ Բայց ո՞րն է ձենդ գտել վերաննել տեղը։ Դու կանգնում ես Տիկնոջի ուղարկումից Բուչա, Ազգային ժողովի նախագահակոշվացի գնումա դու բանի Ռադայի ղեկավարի հետ հանդիպում, այն մի հատ նշանակովի նախագահացումնի։ Չէ, նույնինք դա գնումա Զելենսկու հետ նաև ֆանոսկա։ Դու ի՞նչ մեսեջ ես հաղորդում։ ասին Ի դեանով հայ, եթե մեկ որևէ մեկը, այդ արևմտյան Դրանով ինչով է վնասում Ռուսաստանը։ Օրինակ, ասենք, եթե Ռուսաստանին Ինադո է տանում, հա, Զելենսկու դերը։ Պուտինին դա ինչ է տալիս։ Ինչով է վնասում։ Պուտինին կամ Ռուսաստանին կամ Մատը հայտարում է։ Ամենակարևորը, Ռուսաստանըստեղ ունի քենսակաշերթ է ունի։ Ունի։ Ունի, չէ։ Այո։ Ռուսաստանը ընդունում է, որ եթե տարածաշրջանի ասողներից մեկն է Ահա, ընդունում եք չէ՞։ Թուրքիա եւ Իրանի հետ միասին։ Այո։ Ընդունում եք, որ աշխարհը գնում է ոչ թե գլոբալիզման, այլ ռեգիոնալիզման։ Եթե քող է, ընդունում եք, որ նաեւ նաեւ առանձնական խնդիր կա, որ Նիկոլ Փաշյանը մնացել է իշխանության 20 թվականից հետո, նախ եւ առաջ Ռուսաստանի բարեհաճության արձումքում Այո։ Անտունում եմ, չէ՞։ Որպեսի ստորագրած մենբերի երանքում հայտարարությունը իրագործի իր ստորագրած։ Այո, այո, իրանք են ասում ինիպրիդացի, չէ՞։ Դու կարող ես Ռուսաստանի նորագույն ապստամբության, հələ չեմ ուզում եք նա Միվան Գրոզնի, Պյոտր Պերվի, Իվան 3-ի, Կալիտա, այդ ժամանակները չեմ գնում, Ռյուրիկով։ Գալիս եմ ես դեռ 200 տարին։ Ձեզ հայտնիա կամ որևէ մեկը մի պետություն կամ մի գործիչ, որը Ռուսաստանի դեմ դեմարշանի, Ռուսաստանի ուղիղ շահերը երկուի Ռուսաստանին փորձի քցի ու այդ պետությունը Մարսեյ կամ այդ գործիչը եթե հիշողությունները դործրել եք նայեք վրան եթե նույնիսկ Մարսի եթե վրաստանը ես ասել եմ Ռուսաստանի դեմ Ռուսաստանի դեմ դա ինչ է աշխատում են Ռուսաստանին ուակի վնասակար է մեր պետական շահերին վնասակար է եթե դու կաննում ասում ես ես Ուկրաինայի հարցում Ռուսաստանի դաշնակիցը չէ Ռուսաստանը կարասի Սյունիկի հարցում ես չեմ այն հատանյակը։ Դասակ ինչի հետ է ակրում ինքը Պուտինի դեմ եանում թե չէ։ Բայց Զելենսկին, գներեք Ուկրաինան այն երկիրն է։ Զելենսկին այն երկրի ղեկավարն է, այնի ղեկավարն է, որը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Միշտ մշտապես եղել է Ադրբեջանի, հա, մեր ճշնամու քողքին։ Շարունակում են ու նրանամ թե ինքը թիմին բան է հասկացած։ Մի գերազ, ասեմ ինչու, որովհետև դա քենսական մեշ շարունա։ Մենք էլ մեր խնդրը գիտեք որն է։ Մենք էտ էմոցիոնալ դա մեզ հետ է, հենց է պետք է մետա քրկեր լինի։ Որովհետև այդ Պուտինի երկինակես 165 դոլարով դաս տալիս, 3 միլիոն հայ ու 80 ապրում այդ Պուտինի ղեկավարած ձերկինում, Պուտինի ղեկավարած ձերկիննա 30 տարի ապահովել, քո արտակին սահմանի անվտանգությունը Թուրքիայից Պուտինի ղեկավարած երկին առրվածը 3 անգամ Ռուսաստանը <th>տունջը տվել՝ մի անգամ 92-ին, 2 անգամ 93-ին, որբեսին Թուրքիան ուղիղ հարձակում կատարի Հայաստանի վրա, այդ երկիննա կանգնեցել 44 վերապատիասմը նույն Նիկոլ Փաշյանի բարերով, եթե ճներ Ռուսաստանը Թուրքերեսը գրաված կլեն Սյունիկը։ Ե հետևաբար Ռուսաստանի հետ շահերի խզումը, հարաբերությունների խզումը Դամենք ոչ թե Ռուսաստանին ենք վատություն անում։ Իս Ռուսաստանին շատ է քիչ հայտակը կրում։ Մեզ ենք վատություն անում։ Մեզ այդ արդյունքը որ դու հա։ Դա էլ ասում, էս ֆորնի մոսկայի հաղնա։ Ինչ է նրան տալու, հա։ Դա էլ է, անկախ նրանից Զելենսկին նախ եւ առաջ ընդունում ենք, սեղեկու խնդիր կա Զելենսկին, պրո ադրբեջանական գործիչ է։ Ուկրաինան մշտապես 30 տարի Բոլոր միջազգային հարթակներում Արցախյան հարցը մինչև ծեղասպանությունն է։ Այո, տորպեդա հարելա, իհարկելա մեդ, այո, յեղել է Ադրբեջանի դաշնակիցը։ Զելենսկինն է գործիչն, որը շտոր հavorել է Իլհամ Ալիևին։ Շուշին գրավելու արցումքում Կիևի հրապարակը զետեղված էր Ադրբեջանի հաղթանակի պլակատներով։ Կիևը եւ իր այդ ռեժիմի ղեկավար Զելենսկին Իլհամ Ալիևին դիմում է մեջբերում եմ Мой любимый брат Ильхам Գեյդարովիչ Ալիև դա ինքն է ասում։ Եթե այդ մարտը դու զելեսկում հրավիռում ես Հայաստան կամ Ուկրաինայի հետ այս խառը վիճակում հարաբերությունում ես ծույցտաս Ռուսաստանի ինադու Ուկրաինային բան ես օգձերքես մեկնում համերաշխության որ ի՞նչ անես որ չափալախուտես լավ վրաստանին կարելի է սովոր մենք սիրում են, չե, ենք չէ ազգային բան ունենք մեծ ամատություն ունենք մենք էս են Տիգրան Մեծը, Մեսրոպ Մաշտոցը, որ թաթուն ունենք սենցեր Գրիգոր Նարեկացին, բայց ի՞նչ կապ ունենք մենք այդ մեծությունների։ Մենք էլ էլեմենտալ հաշվել չգիտենք։ Պարզ բան, վրացիկ։ Պետությունը, որը ունի կուրս հայտարարված դեպի մերձեցում դեպի եվրամիություն։ Ինչ պետությունը, որը հայտարարել է դեպի եվրամիություն գնալու կուրսը, հույնիսկ այդ պետությունը Ռուսաստանի հետ ոչ միայն հարաբերությունները չի խզում։ Ավելիա ջերմացնում Թուրքիան ի տարբերություն Վրաստանի տարածքը օգտագործել են Ռուսաստանի դեմ որևէ հայտարարություն ներկայացրած պետնել հայտարարել է նոր վարչապետ որովհետև Վրաստանի ղեկավարությունը իր տարբերություն Հայաստանի ռեժիմին նիկոլիստական սпасարկումա իր ժողովրդի ու պետության շահերը եւ չի պատրաստվում դառնալ մարիոնետ կա հլավ պետք կարելի է չէ՞ սա այսքանը հասկանալ եւ մի բան ասեմ ելուսքի Քույր քելքի բան, արա, քո պետության 200 քառակուսի կիլոմետրը ըստ ձեզ։ Իսկ ըստ բարգատյան հրանտի 1000 քառակուսի կիլոմետրը ավել, նույնիսկ հա։ Հազարից ավել ըստ հրանտ բարգատյանի օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Ղարաբաղը հայաթափելես։ Ղարաբաղում հայ չկա։ Գորից Կապան ճանապարհը Թուրքի ձեռնա։ Բոլոր ռազմավարական բարձունքները Թուրքի ձեռն են։ 1000 քառակուսի կիլոմետր կը կրկնում եմ, Թուրքը գրավելա։ Պետությունը այդ 5 պակասապատերազմից դու դրա մասի մտածելու խոսելու փոխարեն հելելես ասում ես ալմաթայի ղրճակագիրը, բանա, Ռուսաստանը խախտում ալմաթայի ղրճակագիրը, Ուկրաինան 1 ժամ մտահոգում, այո լավ, կայլ այդքան ոչ ասեմ, դա դետիտություն չի, դա ամեցունակությունն է։ Այո, քուտունը վարվում է։ Քոտան, որ վաղը չմյուսը, այստեղ խայտարակություն անելու։ Մասնիս ոչ պիտի Ուկրաինայի հացը լույս։ Դու ո՞վ ես։ Դու ո՞վ ես։ Դու ո՞վ մտես այդ դուսքի չես դուս դուս իհքան չկած որ քու այդ Հայաստանի հartsը քննարկեն դու քեզ ուզում ես այդ լուժ դեմքով ոչ թե Ֆրանսիին Ֆրանս 24-ին հartsը ո՞նց ես լավ ու գիտեք ցավը որնա որ որոշտը գետներ կա ասում են արա այսօր էս լիժ դեմքով էլ ворչապիտ արա բանա Ուկրաինայի հartsը դու ո՞վ ես քիտի դու ես խոթում դա քու գործնա քու պետությունն է կգերկնում է մենք այսօր ավելի ված Վտանգավոր։ Իրավիճակում ենք, քան 44 ժամ պատերազմի նախորդին եւ հետո։ Մեր սպարդանիկներն ավելի շատ են։ Եվ եթե այն ժամանակ տեղ կա որ զանգում էինք։ Պատերազմը կանգնում էր։ Հիմա այդտեղ էլ չկա։ 44-ը ասում եմ, իհարկե կարևոր բան ասեմ, դիկիսյանյան։ Պատերազմի ժամանակ ես եմ Նիկոլեիթի հանդիպել հոկտեմբերի 19-ին։ Իրան ասել եմ, պարոն Փաշինյան, քեզ ով կարող է կանոնացնել պատերազմը։ Ամերիկան կարող է ասած Ամերիկան ընդությունների մեջը խառնա։ Իսկ ինչ եմ ասում։ Հիմա էլ արմենիկան դրական տալի։ Իսկ Ամերիկան մի դանաս։ Ամերիկան չի խոստան։ Չի խոստան։ Եկեք խոստան ու մամա ինչու։ Այս էլ մի շնորհք է։ Ես ընդհանրել, ես դերոժանդակելու մասին չեմ ասում։ Պատեյազմը կանախտելու մասին ես հեսա գամ ուժը։ Երկրորդը, ասեմ Մակրոնը կարող է, ասեմ, պարոն Շաբբազը, Մակրոնը շատ է ուզում, բայց Մակրոնի ազդեցությունը չի հերիքում Էրդողանի եւ Ալիևի վրա։ Հետևաբար Աձդել եւ կարող ասել պատահած մաստվաշչանի։ Ո՞վ ਆ մնում։ Ինքն է ասել Պուտինը։ Այո, բայց եթե դու հասկանում ես, որ միակ երկիրը, որը կարող է ազդել դիվանագիտական մեթոդներով Ադրբեջանի էսկալացիա ու գործողությունները կանգնեցնելու համար, ու դու այդ պետության հետ դեր 22 ու թվականի նոյեմբերին թքում ես այդ պետության նախագահի վրա ու հապ գագատաժովին։ Չես ստորագրում անջում է Երևան, հրավիրում է Ձերևան, արդ գործնախարներով սաղ փաստաթուղթը համաձայնեցնում եք, դնում եք սեղանին, որ արդեն պետք է ստորագրեն, հրաապարական ուղ եթերում հայտարարվում է բան ձիգտերը, որ ից հիմա պոտպից դասակlaşիե бама, подписываем соглашение ба, եկել Նիկոլ Ծաստը իզվինիցը ես չեմ ստորագրում, որովհետև հապկը քաղաքական գնդատական չի տալի։ Այդ եկամերաները իմոտ փճացնում է ուզում է դա բանը ճու Իրաք պատասխանը չստանաս, հա։ Հիմա երբ որ դու պատերազմի ժամանակ կամ առաջ կամ այդ Նավալնին հմեկով եթերեիք տալի, այդ ու՞մ էիք օգուտ անում։ Մեծ, հա, ժողովրդի։ Ասինքն այս մարդը ինչ անում է։ Անում է իվնած մեծ։ Հիմա էլ կրկնում է Հայաստանի հանրապետության շահերից է բխում ու բխում որևէ մեծ տերությունների Եվ նախ եւ առաջ Ռուսաստանի հետ տեխտամական հարաբերություն չունենան։ Այնտակ գլուխները, որ հիմա էշեշ խոսում են, դրանք պետականությունից խոբար չեն։ Դրանք դրանք ես դիտում եմ։ Իսկ եթե մարտիկ շատերը հասկացել են, որ 18 թվականին ոչ թե Սարգսյան էին մերժում, այլ Ռուսաստան էին մերժում։ 18 թվականին Այդտիսկապայս, այսինքն, հիմա իրենցից որոշները ովքեր հենարանն էին այդ հավաքություն այդ հակառուսական շրջանակները, նրանք ասում են, հա հեղափոխությունը եղել է, ոչ մի բան չի իրականացել։ Պաշտոնները այս իշխանությունները օգտագործում են անձնական հարստացման համար, սոցիալական արդարություն չկա, ժողովրդավարություն չկա, ոչ մի բան չկա։ ասում են, մենակ քաղաքական իրավունք ենք ունենք, պետք է դրանից բեռնվենք քաղաքական։ Այսինքն ստացվեց, որ այդ հեղափոխությունը արձանագրենք։ Տեղի ա ունեցել Ոչ թե կոռուպցիայի դեմ պայքարի, ոչ թե ընդեմ Սերժի, հա, ձեր իշխանության, այլ տեղի ա ունեցել Ռուսաստանի տարածաշրջանից հանելու նպատակով։ Որ ես ասելսի, որ Արցախի, որը ենթադրում էր Արցախի հանձնում Զանգեզուրի միջած եւ այլն, այդ մեծ քրանից։ Դե ես շատ կարեւոր բան եք ասում։ Ես բազմիցս ձեր նայավ եթերում ասել եմ, որ 18 թվականի այդ Չարիկի հեղափոխություն կոչված ունեցել է երկու նպատակ։ Ա հակ Ղարաբաղյան, այսինքն Արցախյան հարցում ունենալ պրոթուրքական լուծում, պրոթուրքական։ Եվ երկրորդ՝ դրա ֆոնին, դրա հետևանքով տարածաշրջանից հերաշտեն Ռուսաստանին։ Հիմա արևմուտքն էլ Թուրքիան է շատ լավ գիտակցում, որ Նիկոլ Փաշինյանի ազնական վարկանիշը հասել է մինիմումի, խայտարակ վիճակում է։ Շատ լավ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյան ուշ դեթու շուտ հերացվելու է եւ շատ շուտ է հերացվելու, սա ես ձեզ ասում եմ, որովհետեւ ինքը որևէ հայաստանի ղեկավար այսքան բացասական ռեյթինգ չունեցել, ինչքան Նիկոլ նեսոր նիք. ունի։ Ոնց որ Նիկոլը Ինադու ինք իր հետևից ընկած հետև լինի։ Ամեն ինչ անում, սա աղ երկերը, երկելա խոپانչիկի դեմ շոու բիզնեսի դեմ, ռուսաստանի, բոլոր այլ եկեղեցու դեմ հատված չի թողել։ Մնացլա մենակ ԿՓ-ի տաշտամի հայտարարի։ Իրանք շատ լավ հասկանում են, որ այս մարդը գնացու է, դրա համար ասում են քանի շուտ է Հա ամեն ինչ կանդի, հետո արևմուտքն էլա։ Ես չեմ իմանա որ հենց դուին արևմուտքը փորձի գունավոր նոր հեղափոխություն կատարի իշխանը վերևը։ Նիկոլին ճանաչարում են, կբեն իրանց համար ավելի loyall, ավելի ընդունելի, ավելի փոփուշղելացի։ Հա, որ ասեմ ոչ նախկին, ոչ ներկային։ Այո, այո, բացիակարում ավելի վտանգավոր։ Հասկացա, չէ։ Այստեղ նաեւ որ Նիկոլի օրերը Ժամերը օրերը ամիսները հաշված է Նիկոլայևս, որ լեգիտիմություն չունի։ Ո՞ջ արևմուտքում, ո՞ջ Ռուսաստան, ո՞ջ նախևառաջ Հայաստանի ներսում։ Նիկոլե որ գնացածա, ես ասել եմ, որ 24-ին չիննելու, չի իննելու Տիգին Սեյանյան։ Բայց մեր խնդիրը պետքա լինի, մինչև Նիկոլի հեռացելը Հայաստանը փրկվի, Հայաստան ունենանք։ Հայաստան ունենանք, որ այն որ Նիկոլե գնալուա, դա թեմա չկա, թող ոչ մեկ չկասկածի։ Իդե Հաշնյանի քիմակիցներից մեկը վերջերս զրուցում էի ասած հանկարծ ի վերջո համոզվեմ որ այդ հեղափոխությունը ոչ թե ես եմ արել այլ արել են դրսից օգտագործելով mm -hmm. իմ ինձ իմ նմաններին ես կարող ասում եք նաստ պանլինեմ ասում եմ անընդհատ վախենում եմ այդ մասին մտածել արարը ասա այս պանությունը մեղք է մենք քեզ չենք ասել չիքնաստ պանլինել դրա փոխանցել ապաշխարել եւ ծառայել հայաստանին ու հայ պես հայ ժողովրդի վստահեմ լսում ամես վստահեմ հիմա էլ եթե դուք եմ ով եք այսինքն այտենց կան այնպես չի որ պարոն Շարմազանը նույն КП-ում կան մարդ, որոնք հիմա հաստանում են իրանք ինչի գործիք դարձել ես այսպես չէ՞ լի որ բոլորին ես նախ դեպի դա ուր չեմ երկրորդ իհարկե կլինեն ես խոճեմ ասում եմ որ 18 թվականի մեզ մերժելա շան տղա է մարտիկ եղել է որոնք հապվել են մարտիկ իրենք հիմա դասի որոնք հասկանում են որոնց օգտագործել են մարտիկ եղել են որոնք բարձ վիճակա կապային այ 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 Անալիտիկ մտածողություն ունեցող Մարտը, իսկ Պաղամա որը կամ նախարար կամ քաղաքականության զբաղվում, Մարտը գոնե պտի քաղաքականության α նոմեգան քիչ թե շատ հասկանա։ Ինչի կարող է սա ինքը տեսնի, չմտա հոգվի ու չհասկանա որ Նիկոլ Փաշինյանը մեր երկիրը տանում է դեպի կործանում։ Ինչի կարա ԿՓ-ից կլնի, Հանրապետականից կլնի, Բարգավաճից կլնի, թե Դաշնակցությունից կլնի, թե չգիտեմ, այլ կուսակցությունից կլնի։ Եթե Մարտ ու մեջ հայկական Արյուննա, եթե Մարտ ու մեջ Ցիցեռնակաբերտը Եռաբլյուրը մեր երկայույնը նշանակություն ունեն։ Կարող էս մարտը տեսնել, չէ՞ որ էս մարտը մեր երկիրը տանոմա կործանման։ Հետևաբար ես չեմ բացարում նաև դրա համարեմ ասել, որ 3 варіант կա։ варіант համար 1 ամենահավանականը ազգային ուժերի համախմբում, ազգային հասարակության համախմբում, պետականավտեղս, պետականամետ ուժերի համախմբում եւ գործիչների եկեղեցի բոլոր նյուանսում համար մեր 30-ամյա պետությունը թանգա։ Համախմբում եւ Նիկոլ Փաշյանի հերացում երկրորդ արևմուտքի կողմից 군ավոր հեղաշրջման Նիկոլ Փաշյանին ճանապարել ղարանձաններն են դեպի վերել ար... ավել ես պուպուշ բան այնց ինչ որ մեկի որը արդեն կլինի հստակ արևմտյան ռելսերի վրա դրված կկատարի եւ երրորդը իշխանության ներսում նիկոլ հեղաշրջում Նիկոլը ոչ մեկի լավ տղա չի ոչ խոշրոշովի՞ց է լավ տղա է մեր պատումունն էլ չգա Հնարավոր է Նիկոլ Փաշնյանը հիմա փորձում է վերջ վերջը ինքը վախ ունի, ռեալ վախ ունի եւ դաական այդա։ Եթե մարդ վախ չունի, ուրեմն ինքն ինքը վախը նա իր անձնական անվտանգության հարցն է փորձում լուծել, իր ընտանիքի եւ այլն մնացած իրեն ինչ են հետաքրում, իսկ ըստ հայեմ իր ֆինանսական միջոցները վաղուց այլ երկրներում են, հա, պահպանվում։ Հնարավոր է որ ինքը երաշխիքներ է փնտրում որևէ տեղից վստահեմ ռուսաստանը այլևս չի տա այս պայմաններում ինքը պետք է մինչև վերջանի դա որ արևմտյան գոնե ովերևը երկրում ինքը ապաստարան ստանա։ Տեսեք, հա, վերջի վերջում ռուսաստանը մի անգամ միակը չի, էլի են եղել նման դեպքեր։ Իմ դպավառությամբ ռուսաստանը պատերազմից հետո մի անգամ երաշխիք տվեց, իսկ ինչպես իմ մեծ paper-ներին ասեմ հին հույները, Մեծնից 2500 տարի առաջ, նույնքերը երկու անգամ չեմ մտտում, հետեւաբար ռուսական գետը Նիկոլը երկրորդ անգամ չի կարող մտնել, այնտեղ մնում է Թուրքիան եւ Արևմուտքը, ես չեմ կարծում որ Արևմուտքը տենց շատ հյացած այանով, իրան գործը կանի, քանի կասի Մավրը իր գործն արես Մավրը կարող է հեռանալ։ Եվ այսօր ինքը ամենաձեռնտու գործիչը կներեք Նիկոլայ Թուրքիան եւ Ադրբեջանը ամենաձեռնտու գործիչը Դուք մի նայեք որ Ալիևը Նա չի արևմուտքը ոչ սակաշվիլում պահեց ոչ նավալդին Թուրը տվեց սակաշվիլում Չէ ուրիշ իմաստով այսինքն Ինչու Ուկրաինան պահեց Զելենսկու տակերը տվին տեսեք եթե Զելենսկին Մինսկի համաձայնությունը կատարում էր Դոնբասում ումբասով սաղ մենում էր էլի հաթու կարկաուջով բայց Ուկրաինայի գազում Ոչ մի զսոջ չեր լնում, Ուկրաինա պետությունը պահպանվում էր։ Այսօր արևմուտքը տակերը տվեց Զելենսկու, կուտը տվեց, բրթեց ցակեսը հակա Ռուսաստան։ Այսօր մենք տեսնում ենք այս երկու արդեն 2 տարի անց էլ պատերազմից Ուկրաինա գրեթե գովյություն չունի, Ուկրաինական ֆորցագետներն են արդեն բարձահայտ հայտարարում, որ Ուկրաինան պարտվել է։ New York Times-ն, Washington Post-ը, որ արևմտյան հզոր, མ་ամուլի միջոցներն են, ոչ միայն ռոպոպագանդայի միջոցներ, իրանց վերլուծություններում տայստը նյու յուքտաֆտ վաշինգտոն պոստը վերջի շաբաթում հոդվածները ծացեք նայ կարևմտա մամուլի այդ երկու որոք ասում են որ ո՞ւրս ուկրաինան պարծել է պատերազմը բան շարմազանը ռուսաստանի հետ պատերազմում են նատոն թե միացյալ նահանգները ռուսաստանի հետ պատ իհաման նատոն նախ միացյալ նահանգները վերջի վերջո հասկանալ միացյալ նահանգները ինչի՞ եմ հարցնում որովհետեւ ըմպես չի որ միացյալ նահանգները ձգտում են որ պիսի ռուսաստանը վերանա ճիշտ խոսենք հա վերջ վերջո նույն հասարակական կարծիքը ընդեղել է, է իրենց մտել է կիսված այնպես չի որ մի, միա, միացյալ նահանգների ամբողջ բնակչությունը կողմ է ա, այս հակամարտությանը ռուս-ուկրաինական նույնիսկ մենք հրաապարակել են ինչպիսի ազդեցիկ գործիչներ նաեւ նախքին պաշտպանության նախարարներ եւ այլն միացյալ նահանգների իրենք էին ասել որ դեր 20 թվականի օգոստոսին հրաապարակած նամակով որ ռուսաստանի Միացյալ Նահանգների այս հակամարտությունը դա միացյալ Նահանգների շահերից չի բխում։ Այսինքն մի օր վերջի վերջը նստելու են չե բանակցությունների։ Վերջի վերջը ունեն Չինաստանի խնդիր, այլ խնդիրներ ունեն չե մարտահրավերներ ունի նույն միացյալ Նահանգները։ Այսինքն չեք կարծում որ էստեղ ավելի շատ ՆԱՏՕն է որոշումներ կայացնում, քան միացյալ Նահանգները առանձին կամ առանձին եկավալունը երեք մասի բաժանեմ, ասեմ, նախ առաջինը assessment-ի դեպքում հյացանացի նրանք չի պաշտպանում Ուկրաինայում այդ միացանալները այդպես չի որ այլ բան ուզում ասում որ որևէ երկրում ժողովուրդը որոշ մի բանի վրա չի ազդում դա էլիտաներն են որոշում այնպես որ ես դրա համար չեմ ու այնպես որ այնպես որ ժողովուրդը ta որոշել կներեք խոսքի Ուկրաինայում իշխողությունների կամ գերմանական ժողովրդականը մեկատի ունեմ որ էլիտաների շահ ճանաչում ենք դա այո էլիտաներն են միացանալ նրանց հետ չեն որ ես այն կարծիքին չեմ որ ՆԱՏՕ-ն եւ Միացյալ Նահանգներ տեն շատ մեծ տարbejություն կա իբերչո բոլորիս էլ հայտնիա որ արևածն արեմցյան եվրոպայի երկրների հետ կապված այնտեղ չկա որևէ երկիր ու կարողա ֆունգարիա մյքիշ բայց ես տենս եկի չեմ պատկստնում կամ նատոյի տենս գլխավոր քարտուղար չեմ պատկերացնում որը կարողանա միացյալ Նահանգների դեմ ինչ-որ բան անել իբերչո բայց նույն միացյալ Նահանգներում և իրենց ռազմատեգները քաղաքական mm -hmm. ռազմատեգները եւ առանձին գործիչներ մշտապես mm -hmm. դեմ է ելել ՆԱՏՕ-ին լայնմանը, բայց ՆԱՏՕ-ն հետեւողականորեն ընդլայնվում է, դա նշանակում է, որ այնպես չի որ միան նշանակ դրան ավելի ասում են մորցագիտական շրջանակների մասին ինձ հայտնի չմիացալ նանքների որևէ նախագահ որը ուզելա որպես նաթո արևելք դե նույն տրամփը դեմ չէր նաթոյին կլայնմանը տրամփի ժամանակ արդեն նաթոն ընդ ընդայվել պրծել էր էլի դա է մասը նաթոյն չի ընդայվել ամենաշատը քլինտոնի եւ բուշ ավակիժանը դրամարի մասը նույն նաթոյին կլայնումը վտանգային տես դիտարկում նաթոյի նպատակը որն է աղել լորդ իմսեյ կար իրանց լատոյի առաջին գլխավոր քարտուղարն է ով ասում է ՆԱՏՕն <NATAR> ողել ախպեր ջան Ամերիկան Եվրոպայիտա Գերմանիացին Ամերիկացի գիտակ Ռուսաստանից է Եվրոպայից հերրու Հիմա ՆԱՏՕ-ի նպատակն եղել է որ Ռուսաստանին Ռուսաստանից հերաշտեն եվրոպական անվտանգային համագործակցից Իivertջով որ չգիտի ասեմ 53 թվականի խորհրդային միությունը դիմես որ դառնա ՆԱՏՕ-ի անդամ չդարձավ Պաշտոնապես տվյալա խորհրդային միությունը նամակով դիմելա նատոին 53 որովհետև դառնա 54 ներերցուն որովհետև դառնա նատոյի անդամ նատոն 49-ին ստեղծվելա խորհրդային միությունը դրանից հետո անմիջապես ստացելա բանակցությունները որովհետև դառնա նատոյի անդամ եւ որ պաշտպանած մերժը մտածելա նոր 55-ին վարշավայի պայմանագիրը ծտա ասենքն Համը եւ երկրորդը Ռուսաստանի աշխության նախագահ Վերջինը Կարսոնին թված հartzածրուցի շատ բաս տեքստով ասել է որ մենք պատրաստ ենք անդամանալ ՆԱՏՕին։ Այո, մեզ դրա մասը մերժել է։ Հիմա ինչ վերաբերում է ձեր երրորդ թեզին, որ պետք է միևնույն պայմանով իհարկե։ Պարզապես հիմա ինչու էս ճկնաժամն առաջացել։ Միանցանանգներն ու Ռուսաստանը իհարկե նստել են, իրենք նաև ունեն ընդհանուր շահ։ Նախ հիմա էլ են իրանք էսպես դժբաներով։ Մենք տեսնում ենք որ նարաշկինն էի հետ է հանդիպում ցերուի ըգակավարը այո իվերչով այսօր վայրանց ցերուի ըգակավարը ժամանակին ռուսաստանում դեսպանն է աղել այնտեղ կապեր կան 엘իտաներն իր այդ աշխատում են անհնարա մեծ պետությունները իրանգլիտաները իրար հետ չաշխատեն։ Հիմա մենք փղերի ոդքենք տակենք դնելու փոխարեն մենք խոտի արկավիճակում հայտնվում ենք։ Դավա խոտել չենք էլի տափաստան դառնանք։ Քանի որ եթե Նիկոլը կա, այ այ ասեմ, տափաստան դառնանք։ Դրա համար իմ ասածը հետեգալն է։ Այսօր էգզիստենցիալ խնդիրա Տիգին Սեյրանյան, էգզիստենցիալ խնդիրի այժմ որդի համար ազատվել է ծգետ, հակահայկական, ոչ պրոֆեսիոնալ ու քույր իշխանությունից։ Որ առաջ եւ կան սթաբ մտածող պրոֆեսիոնալ փորձ ունեցող մարդիկ այն որ ասեմ մի հատ ա ջահել գա օ բան փորձած չի քաղաքականություն օ բան չի որպի գլուխ չի թազա ջահել գասրիուսի սիմպաթիշի ոչ մեկ այդ կապ չունի դես բան չկա քաղաքականության մեջ պետք է լինի փորձ ունեցող հետագիտ ունեցող թիմեր պետք է լինեն Ինչո՞շ ա կամ թազա ջահ եկա։ Թազա ջահի՞ն ո՞ն է։ Այդ պետությունն է տե բանը։ Այդ ցույտ է պոպուլիստական բաներից դուրս եկեք։ Թազա ջահը Ուկրաինայ եկավ, էլի։ Տեսanak ինչ եղավ։ Մի թազա ջահելըստեղ եկավ։ Մենք ունենք փորձառու գործիչներ, ունենք էլիտաներ։ Պետք է լինի ազգային համերաշխության կառավարություն ապա քուսակցական հողի վրա, որի նպատակը պտիլնի Հայաստանի Հանրապետության վերականգնումը եւ Հայաստանի Հանրապետության վեճտական կորցանումը ցույց տալը։ Հիմա օրինակ, տեսեք, նախորդ իմ ծրոցակիցը օրեր առաջ կառավարման մասնագետ Հարություն Մեսրոպյաններ եւ նա դարձյալ ազգային միավորումների մասին էր խոսում եւ ինքը շատ կարեւոր մի ըսել խոսեց քղծազգայնականներից եւ քղծլիբերալ դեմոկրատներից զուշանալու մասին։ А այդ հարցը բարձրացրած եմ, որ կարծում եմ շատ արդիական է, նույնը էլ արդեն հայտնվելու են, հեսա եթե Ռուսաստանը հartifactId, կես ռուսամետներ են հայտնվելու։ Կան, արդեն սպիտալ դրաམ་ար արեմտամետ չեմ ասում շատերի մասին, ասում, ասում, ասում եմ հակառուսականներ, նրանք որտեւ արեմության արժեկների հետ, չգիտեմ, ինչի առընչություն ունեն առհասարակ բաց խոսքը նաև նրանց մասին է օրինակ նույն ԱԺԲ կոչվածը հասեֆիլյանեն կේවելան ըստ որում հանդիպումներ են ակտիվորեն ունենում արեմուտքում եւ այլն թակցնում են որոշ ինֆորմացիաները չեն հրապարակում ամբողջ ծավալով ինչ հանդիպումներ այդ թվում Boltun-ի հետ վերջերս էլ հանդիպումներ ունեցան նրանք էլ են հանդես գալիս ազգային դիրքերից բան շարմազանավ հիմա հավականցին ինչպես տարբերի դուք հիմա եթե օրինակ անցնեք ԱԺԲ-ի կազմակերպած ինչ-որ ակցիայի կողքով ու, ու որտөрում տեսանելի է թե ինչ ծավալի գումարներ են ներդրված չգիտենք որտեղից այդ գումարներ մենք հաճախ տեսնում ենք որովհետև լրագրողեն որ նույն խոսույթն են վերցնում ինչ արմատական ընդդիմության ներկայացիչների դեպ օկտագորցում Կարոյո էմոցիոնալ էմոցիոնալ արմովայո ձեր արմովայո բաց բանտակության արմովը Հա բայց քաղաքացին հասկանում եք ցավոք սրտի շատ հաճախ հակառակ ժներով են առաջնորդվում Չի կարող այսօր պետական մտածողություն ունեցող մարդը այսօր տորպեդա հարել հայր ռուսական եւ հայր հայանական հարաբերությունները Չի կարող ազգային իմ համար լինել իմ իմ տպավորությամբ ազգային լինել մի թիմ կամ գործիչներ Воронк Հայաստանի համար է կարևորագույն փուլը։ Տեխնոմանկ կարող են Ռուսաստանի եւ Երանի հանդեպ։ Կամ որևէ այլ աշխարհաքաղաքական կենտրոնի։ Ինչ կապ ունեն անկազմայինի մասի։ Հայալավիտանոմ ասում ասում, զգուշացեք գարամորթի հակազգայներից։ Նրանք ինչ կապ ունեն ազգային ուրակարքի հետ։ Շատերն են սկսել ՆՇԴ-ից իտել։ ՆՇԴ-ն ցիտողների 99% -ը ՆՇԴ-ի չի կartացել։ Ես կարող եմ իմ ձերքից վրա մարտան ասեմ, որոնք Նեշդեի հատենտիրը սկզբից ոչ միշեր վերջ կարդացելու հասկացելն են։ Նեշդեի ցիտատները ասեց ցիտիտալը չի նշանակում Նեշդեի իմաստը։ Նեշդեը եթե լավ գիտեն, ասեմ, Նեշդեը վերջի պատգամն ելելա, վերջի պատգամներից մեկը աշխարհ քաղաքական, հետեւյալն է։ Մեջբերումը կարելի է Նեշդեի հատենտի 478 թիվը։ Ցեղագրոնի համար հայության միակ բնական դաշնակիցը ռուս մեծ ժողովուրդն է։ Մեջբերման ավարտ Կարագին նջդե։ Այդ է նջդը պատգամել վերջում ես։ Բայց եթե նջդը էքսիթ մատրեք, նջդը է գործին դեմ գնում։ Շատ հաճախ դուք եք լսել, հա, ձեզ մեղադրում են, որ ռուսամետեկ, բայց նաև վերջերս լսում եմ հարցազրույցներ այդ հակառուսական շրջանակների ասում են, բայց օրինակ տեսեք, նախին իշխանությունների ժամանակ ճիշտ է ասում, մեծ կահվածության մեջ էր ռուսաստանից եւ այլն, ասում են, տեսեք, Սիրիա զորախումբ նույնիսկ նախին իշխանությունները ճuğարկեցին ռուսաստանի դրոշի ներքո Փաշինյանի կառավարությունը արեց։ Կա՞ չէ հասարակության մեջ նաև օբյեկտիվ պատճառներով ը ռուսաստանի դեմ դรามա դրված զանգված։ Օրինակ ինչու պոպուլիզմն ի՞նչ է կտրվում եւ հիմա պրո-արեմեցյանն է քերով հանդես գալիս։ Ես տեսնս խնդրի, ես իշխանության եղած ժամանակ պոպուլիզմն ինչ եմ դրվել, հիմա եւս պոպուլիզմն է։ Բայց որովհետեւ պետությունս էքզիստենցիալ վտանգի արջ չե՞վա։ Ես դուր գալու 300 լայք ավել ունենալու խնդրի չունեմ։ Ես եկել եմ այստեղ որ բացատրեմ, որ այդ հակառուսականությունը կարող է հանգեցնել պետության կորստի։ Հայ խելոքն է, խելքի եկեք։ Իմ Երկրորդ, ես ոչ մեկին ոչ աչո տալու ունեմ, ոչ էլ ինչ որ արթարանալու ունեմ։ Այո, ես հայ ռուսական դաշինքի կողմնակից եմ եւ գիտնում եմ, որ Հայաստան-Ռուսաստան-Հարաբերությունների խորացումը այսօր այն ճանապարհը կարող է լինել, որը հնարավորություն կտա պահպանել այն ինչ ունենք։ Պետության առնուծ։ Երկրորդ, դաշնակցային հարաբերությունները պետք է սեյանջան երկողմանի են լինում։ Չիննը որ մեկը քես 165 դոլարով գաստա, 50000 տոննա զրի զենք տա։ Քես Հայ հայ թուրքական սահմանապահի, հայ հրանական սահմանապահի, քո անվտանգության երաշխավորներից մեկը լինի։ Այդ 3 միլիոն ընդեղ բան ունենաս, քո միակ ճանապարհն է լի արտակին աշխարհի հետ այդ լարսով, դու իրանք պաշտպանը մենք չպաշտպանենք։ Չի լինում։ Իվերջո մենք Ռուսաստանի հետ, Հարաբեր այթունը, մենք Դաշին կազմել ենք, ոչ թե նրա համար որ օրինակ Վասիլիսա Պրիկրաստայայի համար ես գժվում եմ։ Հայ ո՞րդ եմ դ Հայաստանի կենսական շահերինա ձեռնտու։ Ո՞նց բացատրեմ։ Միջպետական հարաբերությունները սիրել չսիրելով չի, միջպետական հարաբերությունները α՝ արժեկային հիմքի վրա է, β՝ պետական շահի։ Հիմի բարս հարց եմ տալի։ Որ Հայաստանի հարաբերությունը 165 դոլարով Գազաստանում՝ դա օգուտա թե օկուտ չի։ Օգուտա չէ։ Եթե Հայաստանի հարաբերությունը եվրասիական շուկայում Կարողալի՞մ իր գյուղատնտեսական եւ ոչ միայն գյուղատնտեսական ապրանքները իրացնել։ Դա օգուտա՞ մեջ ժողովրդին։ Իհարկե օգուտա։ ᾱղը ո՞ր։ Հայկական ռուսական շուկան փակվի հայկական ապրանքների համար։ Դա վնասա՞մ ես։ Բայց իրենք ասում են մենք պատրաստ ենք չէ՞ քիշո վրաստանում հայտարարել են կոնֆերանսի ժամանակ, որ խաղաղության խաչմերուկեր ներկայացնում։ Իր քաղաքացիական անդամներից մեկը հայտարարել է, որ մենք պատրաստ ենք ադրբեջանական գազ գնել թող քաղաքական հարցերը ես alınցեն։ Այդ բանը ես եմ եղել, ոնց որ իր մոտ նայն կալանքիտակա, չէ՞ արդեն։ Այդ մեկը չասած, հա, այդ մեկը չասած։ Բայց եկեք որքի հիջաբերային մայրակ ինչ են ասում։ Իրանք մեզ 5 տարի։ Հիմա եթե ինքը սառեցնում է։ Իրանաբերությունները հապ։ Իրանք մեզ մենք պատրաստ ենք որ մեր գազի տրուբանները սառած մեรัสաստան։ Իրանք Իրանք մեզ իրանք մեզ 5 տարի է քաղաղությունը խոստանում, բայց նույն Նիկոլը հայտարարում է պատերազմի անունը։ Հա, ասում։ Սա մեկ թվականին ինքը գնաց ընտրության, ի՞նչ բանով։ Ասած, ես նախքին ぼぼները որեկան պատերազմបានնելու։ Ինձ ընդրել է որ պատերազմ չնի։ Իյան ընտրելուց հետո երկու-մեծ պատերազմ མ་աղել։ Երկու-մեծ պատերազմ։ Հիմա էլ մեկի բան։ Արցախ են քաշել։ Միաթել էլ մարտը, որը խաղությունն է խոստացել, ասում է ապագա կա։ Էկեր ասում է Ադրբեջան ինձի քցել է Ադրբեջանի համար, որ Ադրբեջանը պատերազմի է պատրաստվում։ Հետևաբար ֆիքսում ենք որ Նիկոլ Փաշինյանի Ֆրանսիայում 24-ին տված հարցազրույցի ամենակարմիր գիծը ինքն է խոստովանությունն է որ ինքը տապալված, ցախողված ռեկավար է, պետքա գնա ինքը չի կարողացել այն ինչ խոստացել է հայ ժողովրդին ոչ միայն իրականացնել, այլ նաև հակառակն ասենք կըկնում əm ինքը խոստացել է որ արեն քոչյանին սաքսյանին դաշտակտային հարապետային նախկինները որเอกամ պատերազմ բանելու դերամատ իրաց ինձ է գեզ ժողովուրդ ջան ձեր երեխաները կզովեն ինձ ընտրեք, բայց ինքեс օր 21-ից հետո կկերնում եմ երկու պատերազմམ་ վերել, հիմա էլ աստղա պատերազմམ་ լինելու։ Բայց եթե պատերազմի անունս է սանում, լավ թե վատ, լավ է, վատ է, բայց դա է այթ Հովանուցը անվտանգային։ Դու դայլես քեզնից անում, որ կարկուտը գլխիտ խփի։ Ոն դա պարզ օրինակ եմ ասում, ավելի լավ է մարդ ունենա Հովանուց, որը մինչ կայոը լավը չի մինչի շмашված, ավելի շուտ մոդերնջի, բայց որոք էս կարկուտից պահպանի, ասես կ 1000 կարկուտից 5-ը գլխիդ կապնի, թե այդ Հովանոսը հանես շպրտեսը ու իշ Հովանոս չունենաս, էս աղ կարկուտի տեղ դել բոմբ գա բայրակտար գլխիդ խփի մեռնես։ Կհասցնի համանդրությունը փոխել արտադաշինքային քեզոկ երկրի կարկավիճակ ամրագրել։ Ես հասկանում եմ, որ ժողովրդի ուղղը հեշտ է լվալ, բայց ես մեր ժողովրդի մասին այդքան ված կարծիքի չեմ որդ 600 քանի հազար մարդ գնալու այո ասի սիրաբերած այդ հայրտարակ համայնությունը որտեղ եկեղեցի բացառիկության դերը չլինելու որտեղ ընտանիքը ըստ արդեն բանի այլևս ծղամարդ ու եւ կնոջ միություն չինելելու որտեղ արադլերը չլինելու նոյատապանը չինելելու անկախության ղրճակագերի չինելելու արցախը չինելելու այդ թքեմի ծավեսը Տերաշխանչյան Տերաշխանյան ճանաչում չինելելու եթե մենք պետք է գնանք մեծ զերով հայ ժողովրդը դրան այո ասենք ուրեմն Նիկոլին բամ մի ասի ուրեմն կապիտուլանտը ոչ թե արդեն Նիկոլնա դառնում Նիկոլինը պատվալ այլ այդ բոլոր այս ասածները ուրեմն մեկ արժանի չեն կանգախ պետք է Նիկոլն ասում ես լեգիտիմ եմ ասում հա ժողով դուք եք ինչ զընտրել ինքքի քափումա Նիկոլը լեգիտիմ չի որքի գրբաննա գցում գիտեմ Նիկոլը լեգիտիմ չի ժեն ասեմ ինչի նայավ հենց է բա 21 վտառանին Նիկոլը գնացել է ընտրության երկու կարևոր թեզով թեզ համար մեկ հաղացում են բերում իսկ ինքն է արդեն ասած որ խաղություն չի বেরում ինքը պատերազմམ་ բերել ու պատերազմից спаствуմա։ Ձեզ դա արծել։ Եվ երկրորդը ինքը ասել է Արցախի հարցում անջատում հանուն բրկության, բայց գնացել է ճանաչել է Արցախն Ադրբեջանի կազմում։ Ավելին ես վերջերս Մոսկվայում հանդես եմ եկել մեծ 65 երկրից ներկայացիչներ կա, իթե նայվ Հարևան Ադրբեջան Հարևան երկիր Հակառակորդ երկիր Ադրբեջան ներկայացու իր փոխոստակերներ։ Ես իերս ներկայացում բոլորին ասելնեմ։ Ետինա Ռասիան այնտեղ Լավրովն էլ է բոլորը։ Ասլեմ որ հայ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին իրավունք չի տվել ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում եւ Նիկոլ Փաշինյանի որոշումը որևէ ընդհանուր բան չունի ոչ Արցախի քաղաքացիների ոչ Հայաստանի քաղաքացիների հավակական կարծիքի հետ որևէ մեկը Հայաստանում նույնիսկ իրա ՔՊ-ն չի իրանի ձեй որոշում տվել նույնիսկ իրա ՔՊ-ն իրա Իրան նման որոշում չի տվել որովհետեւ ՔՊ-ի դախտրական ծրագրում չկա նման կետ որ Արցախը Նիկոլը պետք չαναճի Ադրբեջանի կազմում։ Հետևաբար Նիկոլը լեգիտիմ չի այդ հեքիաթը ենթող բայի Իրան։ Պարոն Հարվազան, այսօր Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, որ բանակցությունները շարունակվում են եւ առաջիկա օրերին Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացիչների հանդիպումը տեղի կունենա։ Իհարկե չի նշվել թե որտեղա դա տեղի ունենալու և Ա, Արմեն Գրիգորյանը Անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարել էր որ ուղարկել են վեր, նոր տալբերակ եւս ադրբեջանական կողմը խաղաղության պայմանագրի Միացյալ Նահանգների պետդեպի ներկայացուցիչ ողջունել էր այդ քայլը որ համատեղ աշխատում են Նիկոլ Փաշինյանը հայտարարումա Ֆրանս 24 ալիքով ի լուր ամբողջ աշխարհի որ Ալիևը պատրաստումա պատերազմի Ինչ կարող եք բացատրել Ես, ես չեմ հասկանում։ Նստում ենք իրար հետ թուղթ ենք փոխանակում, ամիսներ, տարիներ շարունակ բան ենք բանակցում։ Այնտեղից ողջունում են, ասում են, <strong>process</strong>-ը շատ լավ առաջជា գնում, այնտեղից ասում են շուտով էլի կհանդիպեն սահմանագծման, ազատման խմբերով են հանդիպում երկու կողմերի, բայց ասում է պատերազմը դինելու։ Ինչի մասին են այդ դեպքում խոսքը։</strong> Առաջինը կամ ով չի ուզում խաղաական պայմաններ գիրը ծորացնի Այդեն շատ ծի ցաղել ամ, է այ երբ որ Armenian Grigoryan-ի անվան կողքը Պաշտոնյա կողքը գրած անվտանգության խորհրդի քարտուղար Armenian Grigoryan-ը ամենաշատը որ կարող է հավակնել պանթուրկիզմի խորհրդի քարտուղարը Չէ, դա կլասիվ էր լույսաբաններ, հիմա ինչ չեմ ցանալ ես դա ասեմ իսկապես է դա ես ինքը Հայաստանի պանթուրկիստական Դաշինքի քարտուղար կայալ լինի իր գործունեությամբ Հայաստան դեպի Թուրքիա տանելու Երկրորդ, իմote ամբیسی դպավորություն է, եւ ես կարծում եմ, որ դա հիմնազորք, չի, որ արեմոնդը շատ հարցրել, མ་йլևս Նիկոլի վերա ստավկա չի անում։ Ինքը առանձին աշխատում Արմեն Գրիգորյանի հետ։ Դե դրա համար էլ իր այն հետ հարաբերությունները սրվել են Նիկոլի ու Արմեն Գրիգորյանի հայտարությունները իրենք հակասում են Նիկոլական իշխանության եւ Նիկոլի հայտարություններին։ Ոչ մի այն դա չէ։ Վերջերս Արմեն Գրիգորյանը ռուս խաղապաների մասով ներքին հանդու մասész որ եվրամիացի դիտորդական առաքելությունը ցույց չեն տվել որբեսի իրանք ռուս խաղապանները ցույց չեն տվել որբեսի եվրոպացի դիտորդական առաքելությունն արել մուտ գործել ներքին հանդիտարակ պատասխանատվության ծառայությունը լրիվ այլ բան տվեց որ ընդդեմ որևէ խոչընդոտ չի եղել ասինքն հստակ է արմեն գրիգորի մեծ է ասում որ ներ ներ իշխանական կա հակասություն եւ սա հստակ է ավելին արմեն գրիգորյանը ասում գրի, է գրի հայտարարությամբ Բաներ, որոնք հակասում են Նիկոլ Փաշյանի թված հartzazrvitsi 180 հազճանով։ Հետևաբար մենք ունենք ների իշխանական ճկնաժամ, սա փաստ Իշխանություն է։ Իշխանությունը ճակերա տվել ակնհայտ է, ու ճակերա տալու ակնհայտ է, որովհետև իշխանության մեջ ա, ես հույս ունեմ, որ կան adekvat մտածող մարդիկ, որոնք մտածում են պետության մասին, ու տեսնում են, որ այս պետությունը սրանք տարում են դեպի կործանում, իսկ իրանք երեքը ստեղեն, իրանք թղթերի գերեսբաններն են ստեղեն, այդ մարդիկ բոլորը չեն, էլի որ թուրքի ստրուկ են։ Եկերտը կան աշխարհակահաղական տարաձայնություններ կամ մարդիկ, Մա, որոնք գիտում են, որ այո, Հայաստանը հապկը շատ արժունավེད་ չի, բայց հապկից ավելի արժունավետ մենք ճունենք եւ չեն կարող ունենալ, իսկ Կովկասում մենք կարող, ունենք Ռուսաստանի նկատի ունենք եւ երկրորդը դրանք Սորոսա արևմտա գրանտակեր գործիչներն են կամ կառույցներն են, որոնք ուղիղ հղանգ են ստանում համապատասխան թուրք, արևմտյան կամ ռուսակցական կենտրոններից որոնց նպատակը որն է Հայաստանը սարքել նոր պլազմդար հակառուստան լինելու համար։ Հետևաբար այդ բախումը անխուսափելի ալո։ Եթե որ դուք ասում եք որ գժանով ցագոփի դասած իրանք աշձերը չենի ձախի անում, բայց ավելի ճիշտ ձանձերը չգիտի աշտի ինչ անում, այդպես է։ Իրած մոտ այդպես է եւ ես չեմ զարմանում դրանից։ Եվ գնելով այդ հակասական հայտարարները ավելանալու Բայց վերջում ուզում եմ մի հատ շատ կարևոր բան ասեմ։ Նախ արդեն այն որ նիկոլիստերն են Արմեն Գրիգոյան ու Նիկոլ Փաշինյանը ներկայացնում Հայաստանը բանակցային սեղանին դա արդեն Հայաստանի հանրապետության համար սպառնալիք է։ Ահա։ Էգզիստենցիալ սպառնալիք է, կոնկրետ սպառնալիք է, որ դրանք են ներկայացում Հայաստանը։ Իսկ նշանակում է Հայաստան չկա։ Անունը գրած է Հայաստան։ Բոլորը թուրքական կողմերին հաշվառել են, որ արևմուտքն են ընդամենը ազպայես միշտ որ չեմ, ես ընդամենը կոպիտ ասած տեղ տվողը, ըստեղ արդեն մենք ճունենք։ Մեր դարփասը բաց է եւ երկրորդը Արևմտյան Հարտագའི་ մոտ միայն տխուր հիշողություններ եւ ասոցիացիաներ է առաջացわせմ, որտեղ Այվմտյան Հարտագում Արցախը հանձնվեց Ադրբեջանիին, Արևմտյան Հարտագում Պրահայում Նիկոլայ Ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, այնուհետեւ նույնիսկ Ղարանձալիեւի Գրանադայում էլի Արևմտյան Հարտագում վերահաստատեց իր որոշումը եւ ի վերջո այդ արեմեցյան հարթակի խาวուր միշելը ฌարլ միշելը հա ոնց որ ասեն չկա ինք իրա գործն արավ բწավ էլ արդեն չէլ փորձում Դե քոչելա մի վերընտրվի նոր նրանք էլ են ընտրություններով զբաղված, բոլորը ընտրություններով են զբաղված։ Զելենսկին փաստորեն չեն նշել իհարկե կառավարությունից թե ո՞ր օրն է գալու։ Հրավիրում, հրավիրում են Զելենսկին, եթե հրավիրեն Ալիևին, լիարժե հրավիրեն Մեհրիբային, ասեն չայտարարեն։ Հա դու գիտեք դեմ կլինեն, օրինակ Գագիկ Մելքոնյան ՔՊ-ից ասել է, եթե Զելենսկին գա, պիտի ընդունենք մեծ ճիհետակն Ռուսաստանի արձագանքը։ Մեծ ա հետակը կրում։ Ես Թուրքիայի արձագանքն է հետակերկրում, մեծ արտակերկրում։ Ու վախենամ այդ արձագանքը շատ ցավոք լինի էլի։ Այսինքն չարձագանքը, ոչ թե արձագանքը, չարձագանքը։ Լավ, մարդիկ ինչքան պետք է ամեցումնակը լնեն, որ կանեն մաքյան վտանգության խորտ անtham երկրի արձագանքը ասեմ, մեծ չի հետակերկրում։ Բայց լավ, kező ի՞նչն է հետակերկրում ասեմ ատրուսութ որ տղան քրեակատարողականում պաշտոններ զբաղացেন պաշտոններ դեղակներ assassin երկրին ազգային ժողովի պատգամավորը իշխող կուսակցության որ կանի հայտարարի ասի ինձ չի հետակրկրում արա գոնե ձեզ գորա խոսած եք էլի բա ի՞նչ է հետակրկրում ձեզ դուք այդքան կա որ կարակ մաքի անվտանգության խորհրդի երկրին մեկներ կար չէ ասում եմ մենք չի հետակրկրում Շատ ճիշտ ճարա որ Պուտինին չդիմavor է, թե ճիշտ ճարա հիմա էլ ուտում ենք։ Իսկ վաղը որ Ադրբեջանը գա հարցակվի, ով է պաշտپانելու։ Ֆրանսիա։ Իսկ Ֆրանսիայի դեմ իման չունեմ, բայց հազար անգամ ասել եմ, Ֆրանսիան եվրամիության ամཐամ երկիրն է, շատ լուրջ երկիր է, բայց Ֆրանսիան ձեղ ունենա։ Իրաճաղած գլխին կկսի, որովհետև եվրամիության ամཐամ Կիպրոսի հանրապետության 38% -ը Թուրքիան օկուպացրել է։ Եվրամիության տարածքա Թուրքիան օկուպացրել։ Ֆրանսիան չի կարողանում Թուրքիային հեռացնել դեից։ Ֆրանսիան արևոտը գալու ավտեղից ծմեր Թուրքիա, ես ծմեր ես մեր Հայաստանը Թուրքիայից ազատագրի ու կանել այսքան անդարդի նման, ասել մեզ հետաքրքրի, իսկ ի՞նչ դա ես հետաքրքիր։ Մեզ հետաքրքիր չի ռուսական։ Ասել դիմավորեք Զելենսկու, ալևին էլ դիմավորեք։ Հոդեր ձեր երազանքը հարավասար կողատան իրանեն անեն Չարենցի արձանի մոտ հոսակդնի կողակով մոսայգում կարծեմ արձան կա չէ տարաշևչենկոյի ինչու են դեսպանները չտարան ցաղկի փսակ դնել նավալնու մահվան կապակցությամբ դեսպանները արմեն գրիգորյանը որ ռեժիսոր արմեն պրոդյուսեր արմեն գրիգորյանը որ դատան ու մուղի եթերում զոհվեց մի հատ կոչ արեցի մի բան արեցի բայց նավալնի բանը հա սլփազան կովա իսկ արմեն գրիգոյանը որը նահատակվեց ու զոհվեց դատանի դալիճում հանուն արցախի հանուն հայաստանի հանուն հայաստանի ապագայի հետ բայց այնավնի այդ միջոցառումը արևմտյան դեսպանատներից կազմակերպված դա, կազմակեր, դա բացայց ցինիզմի դրսևորում էր բացայց ցինիզմի բայց արևմտյան դեսպանները ուր են որ այս օրաշուտան armenian-ը նստածա ոչ մի բան չանելու համար ուտամսից ավել որ նստածա vastesak Ashot Hovhannisyan-in sinergi-i vonc iharqi petker, ha, et animaster et tariki martu nayev kalana vorer, bats Ammiatsialn angneri Khakhatsya ireng ireng Khakhatsrum masin mtatsumen esranuli, Rosstana, Chinastana gon e, chen et demokratakan arjeyk, basmakartutyun, martu yavunk te tes baner chen khosum eli. Ara bats sem lktutyunizm haskanumek, asenk en Ukraynayu miravunk ka, Կոսովոն իքնոշման իրավունք ունի Հայաստանը չունի կամ Ռուսաստանում Նավալնին մարդու իրավունքների պաշտպանության կարիք ունի Հայաստանում Արմեն Գրիգորյանը չունի Միացյալ Նահանգների քաղաքացի Սփյուռքահայ Հայ դատական գործիչներից մեկը մեծ հետ զրույցում օրեր առաջ ասել էր մարդու իրավունքները սկսվում են այնտեղ որտեղ ավարտվում են ը մյացալ նանքների սահմանները այսինքն Չէ՞ մենք じゃ շատ լավ գիտենք Վերջերս նկատել եմ որ ռուսաստանի voirs գործիչների այդ թվում Զախարովայի խոսույթում սկսել են տարանջատել հայ ղեկավարտին եւ Նիկոլ Փաշինյանին եթե առաջ այսպես ընդհանրական էին դիմում ու սկսել են սահմաններ դնել այսինքն ընդգծել որ Նիկոլ Փաշինյանը դա հայ ղեկավարթը չէ եւ evident-ս վերաբերում քայժօրթի մակակողմ չի կարող փոփոխության ընթարկել Նիկոլ Փաշինյանի կամ նրա թիմի գործողությունների արդյունքում։ Բայց օրերս Ռուսաստանը նախ ձերբակալեց, ապա ազատ արձակեց մի ադրբեջանցու, ում համար Հայաստանը հետ հետախուզում էր հայտարել հետ հադրուտում հայցերունու գլխատման համար, արդեն դա վերադարձվեց Ադրբեջանին, հա։ Ինչու արեց էս քայլը Ռուսաստանը։ Դեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը Ռամիլ Սաֆարովին հերոսի կոչում տրված, գլխավոր հանցագործ Ալիևին կառուցողական անվանում։ Եվ Պատրիոսի մանրը հետ գեներ խաղացան պայմանագրի գenkերը ջանջիգիաը անում, ապա մենք այլ երկրից էլ պիտի դա սпасենք։ Ինչու՞ ապնա Ռուսաստանի ներդ դիրքորոշման իմ համար դա անընդունելի դիրքորոշում է։ Ես չեմ համարում, որ դա ճիշտ դիրքորոշում է, դա դատապարտելի է իմ կողմից, որովհետև կատարվել է հանցագործություն եւ Ռուսաստանին դաշնությունը հանձնել է Ադրբեջանի մի որը ռազմական եւ հանցագործություն են կատարել խաղ բնակչության նկատմամբ։ Սա ակնհայտ է ս անտույլատրելի է։ Այստեղ է իմ արևմտականների տարբերությունը, երբ որ ռուսաստանը քայլի անում իմ պետության դեմ, ես այսպես ազատ անկաշկանդ դատապարտում եմ։ Բայց երբ որ արևմտյան որևէ պետություն քայլի անում իմ պետության դեմ, այդ արևմտականները տղայություն ունեն, պլոջիկ ունեն, մի հատ մեկը իրենց կմնա դատի։ Հիմա մենք ենք ռուսամետի իրանքել բաննեն ան� հայամետն են կը գնում է սա դատապարտելու։ Բայց Ռուսաստանն առες, որովհետեւ Հայաստանը դեր չունի։ Մեկ, երկրորդը Հայաստանը, Հայաստանի իշխանությունը դեմարշա իրականացնում Ռուսաստանի նկատմամբ եւ ստապսեք շատ ավելի ված պատասխաններ։ Իսկ սրանից օգտվումա Ադրբեջան ու Թուրքիան։ Իսկ չեք կարծում, որ քանի որ նույն Փաշինյանը ինքը գնաց նստեց Էրդողանի, Ալիևի որբանի հետ ունգարիանը վարչապետի, որը Սաֆարովին արտահանձնում է։ Այո, նրանց հետպես ցեղանի շուրջ Օրբան։ Ավելի ծեր իշխանության օրոք խսվեցին ունգարիայի հետ։ Ասում եմ Նիկոլ Փաշի, բայց իհասապ դար առաջի, ասում Նիկոլ Փաշինյանը, եթե Սաֆարովին հազդած Իլհամ Ալիևին կարուցողական անվանում այլ պետությունները մեծ է այդպես պետք է վարվի, բայց անկախ ամենիցից Ռուսաստանի նման որոշումը ինձ համար անտուլյատել եւ դատապարտելի է։ Ես դա չեմ គисեմ այդ որոշումը, լինելով հայ ռուսական դաշնակցության արաբայությունների կոմունակից։ Ինչպես նաեւ չեմ គисեմ, եւ դա շատ բարձ բաց ասել եմ իմ ռուս գործընկերներին, ռուսաստանի խաղապաները, ոչ adekvat գործողությունը ռազմական էսկալացիայի ժամանակ, որով հետո հստակ ասել եմ, որ Արցախի հայությունը վերադարձել Արցախ 44-րդ պատերազմում ոչ թե Նիկոլ Փաշինյանի ու Արայք Հարությունյանի հույսով, այլ ռուս խաղապաների։ Այստեղ այո, զախողվելա, եւ այստեղ պետք է հստակ ասել։ Այստեղ կա խնդիրներ։ Այո, այստեղ կա խնդիր, բայց խնդիրները անկաշկանդ ազա դաշտակցային քննարկումը մի բան է։ Իս տորպեդա հարելը դաշտակցային հարաբերությունները դառնալ քո դաշտակցի թշնամու բարեկամը, դա լրիվ այլ բան է։ Եվ ես կրկնում եմ ինչ հայտնի չի մի պետություն, ոչ թե մեծ ծերության մասին չի շատ։ Որսկ մեռ նման պետություն, որը կարողանա աշխարի որևէ գերհզոր երկրի հետ դաշտամանա ու դրանից տարածքային կորուստ չունենա։ Նայեք Վրաստանի օրինակը եւ նայեք Ուկրաինային։ նա են, Պարոն Շարմոնովը այնպես է ստացվում, որ ծերս հետ մեր զրուցները զուգադիպում են Լուկաշենկոյի որոշ հայտարարությունների հետ տեսեք նա հայտարարել էր որ ամենից ճարտվեց Փաշինյանի վրա կատարված ու նրա մեղքը քիչ է արցախյան հակամարտության մասին ասել Հիշեցրել է որ ժամանակին ինքն իր կամքից անկախ միջնորդի դեր է կատարել Բաքվի եւ Երևանի միջեւ փորձելով խաղաց ճանապարհով լույսեր տարածքային վեճը ըստ նրա Ալիևը մի քան տալի ոչ միայն խաղակարքավորման կոչ է արել այլև հայկական կոմին նաեւ ֆինանսական աջակցուն է առաջարկել մեջբերեմ նրա խոսքը Ես ակամա միջնորդ եի Բաքվից գնում է Երևան եւ ազդանշանները փոխանցում ըստ մինչեւ միլիարդավոր դոլարների ներդրում Հայաստանի տնտեսության մեջ Ադրբեջանը հարուստ երկիր է շատ առաջ ներկային այս հարցը բարեկամական ճանապարհով լուծելու համար այդուհանդերս նախորդ տարիներին Հայաստանի ղեկավարությունը չեր համաձայնում խաղաղ կարգավորմանն եւ քննդրալուց հարցերը կուտակվում էին այդ ամենը կուտակվեց եւ ջարդվեց Նիկոլ Ովովայեвич Փաշինյանի նրա կառավարության վրա ընդհանրապես նա քիչ մեղք ունի ասում եք ատարվացի համար բայց այս խնդիրը պետք է լուծվեր արդյոք Երևանը ցանկանում այ էր որ Ա, մենք ներքաշվենք հայաստանի եւ ադրբեջանի միջև պատերազմում, հա որ դա հա բկում ասում է, տեսե՛ք, հա, հա։ Հա բկում մահմեդական երկրներ կա, այո, մուսուլմանական երկրներ կան։ Շատ կարեւոր հարց, եթե ցույց տամ, քիչ ժերկա այս թեմայով ասեմ, էլի, նախ առաջին հա բկի մասը, ես որպես մարդ, որը 8 տարի եկավալի հայաստանի պաշտպանական հա խորհրդանական վիայժվում, այո, կարող եմ ասել, որ հա բկում միշտ չէ որ աշխարհիստենի խաղեր եղել եւ այնտեղ մենք ունենացել ենք մի դաշնակից գլոբալ, դա նույն գարաբաղի հարցով ցանկացած հարց, եթե Սերգեի Եվգենիեվիջ Նարիշկինի ժամանակ եւ Եվիչիսլավ Վիկտորովիչ Վալուզինի ժամանակ, որը ես բացասիրել եմ գարաբաղի հետ կապված եւ հայաստանյան վտանգության հետ կապված ռուսաստանի պատվիրակությունը եւ հապկի խորհրդանական վարժողի ղեկավարությունը ապաշտանել է մեզտա եւ Նարիշկինի ժամանակ ա եղա եւ Վալուզինի, բայց խնդիրներ ստեղծել են այո, եւ Ղազախները եւ Լուկաշենկոյի շատ դեպքերում ոչ միտեն ստացել, բայց Բելառուսoverline կամ եւ ՀԱՊԿ-ն խնդրեմը ո՞ն է, ՀԱՊԿ-ն բոլոր որոշումներ ընդունում են կոնսենսուսով եւ շատ դեպքերում ինչու ՀԱՊԿ-ը չի կարող պրո հայկական որոշումներ միջկայացնել, որովհետեւ այնտեղ կարող այթե նույնիսկ Ղազախստանը չի ստրագրում, ինքը կո որոշում չի կասի, բայց չնայած դրան, ապելյան դատարանից հետո 2016 թվականի աշտանը Սերսաքսյանին հաջողվեց հաստնել ՀԱՊԿ-ը Կակատաժովում Երևանում համընդհանուր կոնսենսուսով որոշման, որտեղ քտրի ռազմական լուծումը անթույլատրելի համարվում եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անխտիր իրականացումը հստակ նեարված էր։ Դասեր Սաքսյանի դիվանագիտական ամնա մեծ հավտարակությունից մեկներ, որըտակ ստուգում են եւ ձեր ասածել Լուկաշենկոն եւ Վլադիմիր Պուտինը եւ Նազարբայեվը եւ Հայկ պետության բոլոր ղեկավարները։ Հետեւաբար ուզում եմ ասել, որ հապկում քննիներ միշտ են եղել, բայց եթե որ Հայաստանը նորմալ ռեկովարա ունեցել Նույն հապկը հստակ գագաթաժովում ստուագրելա իածակցություն Հայաստանի։ Իսկ քանի որ այսօր Հայաստանը չունի ռեկավար, նորմալ։ Դրա համար տենս է խոսում։ Իմ երկրորդ գանգ պարոն Լուկաշենկոյ հայտարարությունը։ Ես քանի որ երկար տարիներ եղել եմ հայ-բելառուսական միջխորտ հայնական հանրազգի հազնաժովի հայկական կողմի նախագահ, ես ինձ կոռեկտ կպայեմ, շատ կոռեկտ կոռեկտության ասամաններում խոսա, որովհետև եթե քիլ չեմ փայլել կոռեկտության ասամաններից դուրս գալով եւ դրա կարեկն չկա։ Գիտեք Նիկոլի հոբարի նման։ Ինչ թվում է ինքը Նիկոլի եվրասիական հոբարն է եւ ունի նման հանրարական կամ գործարարիայ վերցրել Նիկոլ Փաշինյանին, ծենց իրաթեวิตակ պահելու ջանջիգյար անելու եւ 1-1-ը ծենց փորձելու կցել նախկին իշխանությանը։ Դա ինքը միջնորդի դերատարում ինչ որ դիվիդենտներ վերամաստանում է։ Այո, իշխանությունը 5 միլիարդի պատկանը դա միայն պատիվաբերում Սերս Սարկիսյանին եւ նախկին իշխանություններին, որfor սերսակսյանը մոլուտի ձայնակցությունը լսել եք ասած 5 միլիարդը պետք եք, 5 000 000 կտ, դան, զանտղեք, է այս 6 միլիարդ կտամ Ղարաբաղի ժան տվեք ազատագրված տարածներից էլ հետը եւ դա պետական գործի հայաստանական կենտրոն հայամետ գործի դա հպարտության ու արժանապատվության օրինակ է ինչ վերաբերում է այդ որ նեղսերտում է պարոն Լուկաշենկո նախագահը 5 միլիարդ ալիևը փողի առաջարկում չտավին հիմա էլ անասվում ականջից ասելա որ բանը լեհերը մի 10 միլիարդ բրեստի ու գրոդնոյ համար առաջարկում են գտա։ Մենակ լեհերը ոնց որ այն օրը չգիտեմ ով էր խոսում, ասի մի 10-ից մի 10-20 միլիարդ կայլատալ բրեստի ու գրոդնոյ շրջանները տալ հաստանի, མ་արավան ոչ մի 30-ն թվականին եթե եղելա լեհաստանի շրջանում, լեհ մինչև երկրորդ աշխարհամարտը։ Հիմա եթե տենց փողով հայերինք տալը էս նորմալ է։ Հիմա ասեմ, ոնց որ Լեհաստանում կարող է գործի չունեն, կարող է գնասեն աղբեջի, ինչեւ 39 թվականը դա Բելարուսի կազում չի եղել, օրինակ, տվեք։ Կամ Ձեր նույն Էնզելենսկին հո մի լեհերը, որ ասեն լվովը դումես։ Ոբեմ ինչեւ 39 թվականը լվովն եղել է Ուկրաինայի բանը, Լեհաստանի կազում տալու եք, հետեւաբար ինչու ինքը ասում, այ դա ալուրջա։ Բայց կամ ամենակարևորին, մեզ մենք չենք բանակցել երբեք, ինչ որ բան տալու համար։ Մենք բանակցել ենք ստանալու համար։ Այդ ստանալիքն ելել է Լեռնեի Ղարաբաղի Կարխավիճակը, որը ամրագրված է եղել բանակցային պատետքում եւ որի մասի խոսել ա, ախ, որ մասին խոսել է բոլորի համանախագաները, որը մասին գրված է 2009-2013 թվականի համանախագահ Եկեններ միջազգայինների Ֆրանսիայի, Ռուսաստանի նախագահների հանդիպումի մեջ՝ Պուտին, Օբամա, Օլանդ, Մեդվեժև, Սարկոզիի հանդիպումի մեջ այդ որի վերջчокը դրված էր նաև կազանյան паստա տղտի մեջ եւ մադրիդյան սկզբունքների հետեւաբար պարոն ունկաշենկոյի ջանքերը պարոն ունկաշենկոն ոչ միշտ ա ըղել ոչ էլ միսկի խմբի համանախագահ երկրի ներկայացուիչ ա ըղել կարող ալիևի կողմից վստահելյան զարգ է դա էլ խնդիրն է ինքը պետության նախագահ այս ոչ կորեկտ չի մարտածի մի բան կարող ասել հայաստանի հանրապետությունը ոչ միշտ նիկոլի գալը շատ པարս բաց և կառուցողական աշխատել է համանախագահ երկրների հետ եւ մշտապես կառուցողական կողմը եղել է Հայաստանը, ապա կառուցողական կողմը եղել է Ադրբեջանը։ Եվ դա մատնանշված է ըղել ոչ միայն ԵԱԿ-ի միջքի համանախագահների հայտարարություններով, այլ նաեւ եթե պարոն Լուկաշենկո մոռացել է զմաղվածության պատճառով հիշեցնել, որ եւ 10-ին եւ 16-ի թվականներին հապ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բարձյուժա նախին արդեն գլխավոր քարտուղար Ադրբեջանի ցորձողությունները Անվանում մեջ եմ մեջբերում եմ պրովոկացիա, մեջբերման ավարտ։ Այդօր է մեզ, լավ, ինչու է Նիկաշենկոն անդրադ Փաշինյանի փաստաբանի դերը ստանձնում։ Ելի է եղել եղ, առիթներ, հա, որ նման հայտարություններ է արել։ Իդեպ, ըստ Օթոթուն Կահվա լուրերի, մեկ անգամ չեմ ասել այս թաղավորում, դերևս Եվրասիական տնտեսական միթեան այս խորթի նիստին գնալը, վերջին նիստին գնալը, որ քաղաքացիությունը ստացնեց Հայաստանը եւ Փաշինյանը ներկա էր, դրանից առաջ Փաշինյանը Լուկաշենկոյի հետ խոսակցություն է ունեցել, նույնիսկ Լուկաշենկոն առաջարկել է հրաժարական տալ, Փաշինյանին է առաջարկել հոստանալով, որ Բելարուսում իրեն անվտանգության համորցանք կը պահի, ինչինի պատասխան ըստ նույն ախյուրների, Փաշինյանը Լուկաշեվոյն խնդրել է համոզել Պուտինին, որպիսի ցույլ կա հնարավորություն ստեղծի, որ Նիկոլա Անդրուցունը արտահերթ խորհթանական ընտրություններ անի եւ այդ ճանապարով գնա, հա, որ թե դե սեքենչ լիբերալ ին դեմոկրատական երկիր ենք, դարացյան, ենք, են շրթարական բաստիոն են ես ընտրություններով գնում եմ ինքը հիմա ուզում է ընտրություններով ոչ թե հեղաշրջում լինի ոչ թե փողոցով հասկանալի է իր անհանգստությունը եւ ըստ իհարկե նույն աղբյուրների ասում են որ պուտինը ասել է իրեն չի հետաքրում առհասարակ ինքը ինչպես կգնա ինչ կանի կամ չանի իրեն այլևս այդ հարցը չի հետաքրում լավ ինքը հետաքրում է Լուկաշենկոն ինչու է փաստաբանի դեր կատարում։ Իմ միջնորդի անընդհատ դեր փորձում ստանձնել, ու կոգնիցեն այսպես ասած, դերը ստանձնել։ Դա ճիշտ է, ես, քանով որ վարկաստները տարբեր են, շատ կարող են վարկաստները, քանով որ մենք փաստեր չունենք, մի բանական հայտար որ չեմ կարծեմ, որ դա միայն իրենք ծրույլն է ըստ ասած նախաձեռնությունն է որովհետև սա առաջի դեպք չի մի քանի անգամ արդեն քննարկել ենք հայաստանների ընդհանրին հայ վերջը սերսաքսանի քարավարման շղթան ռուկաշենկոն հրապարական է Ղարաբաղի առթից չէր խուսում եթե աշադ իրեկեր հա քուլիստերին ո՞նք այսպես խոսային բայց նազարբայևը փորձեց խոսել բայց քանի որ ոչ ճիշտ հարթակում է փակվել այս այս հիմա տեսեք Կարողա ինքը հաստատաբար կատարում, կարողա ինքը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի ՀԱՊԿ-ն հերինակությունը ինչ ինչեր ուզմանն է, թե Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս եկավ, դա ՀԱՊԿ-ի հերինակությանը ազդելու է, բառաչենտը Ռուսաստանն է հերինակությունն է ազդելու։ Հա, բայց նույն ուկաշենկոն ասում է, եթե Հայաստանը դուրս գա ՍԱՌԵՍՆԻ, ՀԱՊԿ-ն չի փլվելու, միևնույն է։ Այո, ական հայտը, որտեղ ՀԱՊԿ-ն գլխավորը Ռուսաստանն է։ Մնացածը կողքից եկել կփել է։ Մենք ես ասա, մենք ՀԱ Այսինքն մենք ասենք որ քիզդնու Ղազախները շատ հարգելով այդ ազգային ներկայացուիչներին պետք է դամ մեզ համար այդտեղ գրվեն։ Մենք այնտեղ ենք եղել ուտեվ Հաբկը Ռուսաստանն է եւ Հաբ պայմանագրի համաձայն ու նա տվել մեզ վերասնել մեր պետությունը եւ մեր բանակը եւ դրանից մենք շատ արդյունավետ օգտվել ենք, շատ արդյունավետ։ Ինչու է Լուկաշենկուն նանում ինքը ունենա իր հաշվարկները, մի գուցե դա նաեւ ներքին լսարանի համար է կարողալ լինել իր, այսպես ասած, ը քաղաքական արտաքին քշիրը բարձրացնելու համարի վերջում նա հայտարարել է որ ինքը եթե, եթե եդ եդ որ եթե նայել չայտեր ամենայն պես ես կարծացի որ Բելարուսիան արդեն պաշտոնապես խոսվում է Լուկաշենկոյի որպես նախագահի թեկնածու առաջադրման մասին։ Միգուցե ինքը դրանով ուսմեն ցույց տա որ իր բանը ինքը ոչ թե այլևս այլև նախկին գործիչ ու այլ ինքը ապագա նաև նկարտումներ ունի եւ փորձում է տարածաշրջանում ունենալ իր ազդեցությունը իսկincel ենք անհujը որ Նիկոլ Փաշյանն իր խոսքը բանի տեղադենում կամ միջտորթի դեր։ Իվերջո մենք տեսել ենք որ Դուկաշենկոն որոշակի ֆունկցիա ունեցել է նույն Ղրգիզիայի, ես փոր ակ, ակ բանը, կարծեմ Բաքիևներ, իրենց նախագահ Բաքիևը որ այնտեղ հեղափոխություն եղավ, ոչ թե հիմա կարծեմ Բաքիևը ներառա որտեն հենց Լուկաշենկոյի մոտ են գտնվում։ Միգուցե նաև դուք Ձեր հարցի պատասխանը տվեցիք նիկոլ պաշնյանը ուզում է ասել, որ եթե ցեմոթերապոխությունը լի կամ հեղաշրջումը լի կամ քես գահանգեցանեն, կարող է զգալ Միսկիար վարձաններում միա սանատորիայում ապրել։ Ինչ իմանա։ Պարսարմասոնով հիմա հնարավոր է Պուտինի ինտերուցիանից հետո նաև вороշ ընտրական գործընթացներ ընդ ունենում Իրանում կարևոր ընտրություններն իհարկե որցում էին ինչ որ քրքեր բորբոքել եւ հայտարություններով հանդես եկան Իրանի իշխանության իշխանությունների տարբեր ներկայացուիչներ Եվրոպան միջազգային բոլոր անթրակային պրոցեսների մեջ են հա հիմա հնարավոր է այս հատկապես Ռուսաստանի ներդրումներից հետոստեղ ինչ որ Հայաստանում ինչ որ պրոցեսներ տեղի են ունենալ Իգեսայան եթե Հայաստանում պրոցեսներ տեղի չունենաց հա Եվ Նիկոլը 24 թվականին։ Բայց դա էլ չի ստացվի, որ Արտակին օկնության։ Օկնությանը էս ասենքան օկնությունը որնա, ես ու չեմ ասում Ռուսաստանն կամ արևմուտք կամ մեր փողային գործանին։ Մենք պետք է իշխանություն, մենք պետք է իրական, ասենք, բայց մենք իրականացնելուց հետո, որեկավ նոր իշխանություն աշխատելու է Արտակին կենտրոնների հետ։ Հա, իհարկե, բոլորը։ Դե բանի՞ ի՞նչ կա։ Այդ էդ պոպուլիստական բաները մենք բա չկա տես բա իզ իզ մի հատ կարող եք բացարձակ անկախ պետություն ասել։ Օրինակ տենց ասում եք օրինակ նախկին զինվորական Ձեր քարոարության ժամանակ էր հա կարկառ ու ներկայացի Մելքոնյան Գագիկը։ Դասականները աունը միտել եմ։ Հա, չէ, տեսեք ինքը ինչ ասում։ Չէ, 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 ես պիտի ասեմ որ դե գլուխ գործոց է, հա, ասես մտքի գիգանտ է, ասում է նախկինում մենք ռուսաստանի ճորտն ենք եղել մեզ ամենից հելադրում էր։ Օ՜, դա ո՞ւնենա Ռուսաստանից։ Նա կնշանակվի նախարար։ Հիմա ասում ում մենք անկախ ենք, որ ասում ում մենք ենք նշանակ։ Նախարարների։ Մենք ենք դշա։ Մենք ստանում ենք, տեսնու՞մ եք իրենց ամառի։ Ես դերեցունեմ խնդրում, որ հանդգնում եմ մտքի տիտանի գոհարները մեգնաբանել, ես նվաստեմ։ Բայց փորձեմ, էլի։ Հիմա տեսեք, այդ 4-րդ վիճակում Արցախը հայկական է, ճակերտավոր 4-րդ։ Պարսկաստան, Արցախա, Իրանից, Իրանաս ամանից, ոչ էլ Քելբաջարի սարերը հայերն էին։ Գորիս Կապան ճանապար մենք էին գնում։ Վարդենիսի գլխին թուրքը ճեր, Ջերմուկի գլխին թուրքը ճեր։ Հայաստանի սահմանները Թուրքերոջը ճեմ վերահսկում։ Հա՛, ժողովուրդը, Պամպերս հակաշեն չի սпас թուրքը եպ պիտի գա Մեսկոտորի։ Հայաստանի ղեկավարը Վախեծաց ճեր ասում ադրբեջանը գալուա մեզ Ուտի Հայաստանի ղեկավարին Ադրբեջանի ղեկավարը չի ասում հարփա ծաղրած ու բիզիմդիր, միզիմդիր ինչ ասես չի ասում։ Այդի ճորտն էինք։ Իսկ եմի անկախ ենք, հա որ էսկոմի շելոպկա են տալի, ենկոմ են կծում էսկոմի շելոպկա են տալի, ենկոմ են, ենկոմ են կծում ու միաթել բան են կանում։ Սպասում ենք, եթե պտի Ադրբեջանը գաչ, ինչքան մենք զիջ ենք Ադրբեջանիին։ 파րուն Ալիևը իրա կամքին Իշքան կամամ կրի որնոր գաղեկը ասենք հմի անկախ ենք էսի անկախնա հա ասումա մենք անկախություն ենք նախա նշանակում բա որ ինքնուրույն էս կանգնի այսօր հայտարարի որ Թուրքիան հанցագործ պետությունն է որովհետև թուրքական բայրակթաները սփանել են մեր տղաներին բա որ անկախ estés կանգնի ասա որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը բռնաբարացածա նույն ադրբեջանի կողմից Բայց այս կա ինքնունես կաննի ասա որ արևմուտքը մի կողմ դնելով իրիս կոմից ծորագրված փաստաթղթերը եւ սկզբունքները իրիս հարկակում ճանաչելա տվել Արցախը ադրբեջանի կազմում։ Ի՞նչ ադ տեսեք դուք։ Շնորհակալ եմ։ Պարոն Շարմազանով հետաքրքրի զրույցի համար, հարգելի հեռուստատեսիտող, այսօրվա իմ հյուրն է Հայաստանի հարաբերական կուսակցության գործադիգ մարմնի անդամ Ազգային ժողովի նախագահ քաղաքնախագահ Էդուարդ Շարմազանովը կհանդիպենք հաջորդույնձ։ thank you